Հարգելի գործընկերներ եւ առանձնապես Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայողներ, Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների, միջազգային կազմակերպությունների հարգելի ներկայացուցիչներ, գիտնակ եւ պարոնակ, այսօր իսկապես նշանակալի օր է մեր պետության համար. 30 տարի առաջ, մարտի 2-ին, Հայոց Եռագույնը ծածանվեց միավորված ազգերի կազմակերպության կենտրոնականի դիմաց որպես ազատ, անկախ, ինքնիշխան պետությունների ընտանիք Հայաստանի վերադարձի առավոտը։ Նույն օրը, մարտի 2-ը, Հայաստանում նշվում է որպես դիվանագետի օր, եւ այսօր մենք տոնում ենք անկախ Հայաստանի անկախ դիվանագիտական ծառայության 30-ամյա հոբելյանը, ինչի կապակցությամբ ցանկանում եմ շնորհավորել բոլոր դիվանագիտական ծառայողներին եւ շնորհակալություն հայտնել բոլոր այն դիվանագետներին, ովքեր այս ընթացքում ջանք են գործադրել Հայաստանի անվտանգության եւ բարեկեցության համար։ Այս տասնամյակների ընթացքում դիվանագիտական ծառայության անցած ճանապարհը հարթ եւ դյուրին չի եղել բազմաթիվ պատճառներով։ Հայաստանը գտնվում է բարդագույն մի տարածաշրջանում, որտեղ հաճախ բախվում են աշխարհքաղաքական շահեր, մեր երկիրը դնելով հակասությունների եւ հակադրությունների կիզակետում։ Եվ այս առումով Հայաստանի դիվանագիտական ծառայության առաջնային խնդիրն է Հայաստանը եւ Հայաստանի խոսույթը ավելի ու ավելի հասկանալի դարձնել աշխարհին եւ աշխարհն ու աշխարհի խոսույթը ավելի ու ավելի հասկանալի դարձնել Հայաստանի։ Ու քանի որ աշխարհը միաշերտ եւ միատարչ է, այս չափազանց բարդ խնդրի լուծումը ավելի է բարդանում։ Բայց հենց այս աշխատանքն է, որ պիտի օգնի Հայաստանի Հանրապետության պետական շահերի առաջմղմանը։ Եվ ես ուզում եմ ասել, որ հավատում եմ, որ մեր համատեղ աշխատանքի եւ բարեփոխումների արդյունքում մենք կկարողանանք լավագույնս իրագործել այս խնդիրը։ Հայաստանը պիտի առավել հասկանալի լինի աշխարհին, աշխարհն էլ առավել հասկանալի լինի Հայաստանին, այսինքն Հայաստանը ավելի լավ պիտի հասկանա աշխարհը, եւ սա ունի մի շատ գործնական նպատակ՝ բազմապատկել, բարելավել բնականոն զարգացման հնարավորությունները, ապահովել Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը։ Կառավարությունը առաջնորդվում է այն տրամաբանությամբ, որ անվտանգության ապահովման ամենագործուն երաշխիքը խաղաղությունն է։ Այս է պատճառը, որ մեր երկրի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելը որդեգրվել է որպես պետական ռազմավարություն։ Ռազմավարության կարևորագույն նպատակը Հայաստանի շուրջ տարածաշրջանային եւ միջազգային հնարավորինս բարենպաստ մթնոլորտի եւ միջավայրի ձևավորումն է։ Կառավարության գործունեության 2021-2026 թվականների ծրագրում առանձնահատուկ տեղ է հատկացված մեր տարածաշրջանային արտաքին քաղաքականությանը, եւ սա մի հանգամանք է, որ կցանկանայի առանձնահատուկ ընդգծել։ Այսօր մենք այս ուղղությամբ ակտիվ աշխատանքներ ենք անում։ Հայաստան-Վրաստան հարաբերություններում նոր դինամիկայի հայտ եկել եւ այն պետք է զարգացնենք։ Ակտիվ երկխոսություն է տեղի ունենում Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որը պետք է կարողանանք ամրագրել կոնկրետ արդյունքներով։ Հատուկ ներկայացուցիչների մակարդակով մեկնարկել է Հայաստան-Թուրքիա խոսակցություն։ Օրակարգում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացման, Հայաստան-Ադրբեջան սահմանների դեմարկացիայի եւ դելիմիտացիայի հարցը, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի բանակցությունների մեկնարկի հարցը։ Այս համատեքստում մեզ համար մեծագույն խնդիր եւ առաջնահերթություն է մնում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորումը, եւ բազմիցս ենք ասել, որ հարցի կարգավորումը պատկերացնում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության կողմից առաջ քաշված սկզբունքների եւ տարերի հիման վրա։ Արցախի հայության իրավունքների լիարժեք եւ ամբողջական պաշտպանությունը մեր արտաքին քաղաքական օրակարգի կարևորագույն հարցերից է։
Այս եւ արտաքին քաղաքական ուրակարգի բազմաթիվ հարցերի վերաբերյալ Հայաստանն այսօր ակտիվ երկխոսության մեջ է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների հետ։ Ռուսաստանը շարունակում է մնալ մեր ռազմավարական գործընկերն ու դաշնակիցը, որի հետ հարաբերությունները գտնվում են բարձր մակարդակի վրա, բնականոն զարգացում են ապրում, ինչը ամրապնդվում է ԵԱՏՄ-ում, ՀԱՊԿ-ում եւ ԱՊՀ-ում մեր համատեղ մասնակցությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ մենք ռազմավարական երկխոսություն ենք սկսել եւ համոզված ենք, որ այն բնականոն կերպով կշարունակվի։ Ֆրանսիայի հետ Հայաստանը շարունակում է ունենալ առանձնաշնորհյալ հարաբերություններ եւ մեր խնդիրն է այդ հարաբերությունները ավելի հարստացնել տնտեսական ուրակարգով։ Հարգելի ներկաներ, որպես արտաքին քաղաքական գործոն կուզենայի նշել ժողովրդավարությունը։ Այսօր մեր երկիրը իրավամբ համարվում է ժողովրդավարական երկրների ընտանիքի անդամ եւ մեր դիվանագիտական ծառայության խնդիրներից է այս համարումը նյութականացնել արտաքին քաղաքական ասպարեզում եւ այն ծառայացնել իշա Հայաստանի Հանրապետության անվտանգության եւ զարգացման, մեր ժողովրդի բարեկեցության։ Կուզենայի նշել Եվրամիության դերը Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումներին աջակցելու հարցով եւ պիտի աշխատենք հարաբերությունների մի հատ եկած դինամիկան ավելի զարգացնել։ Եվրամիության աշխարհի բազմաթիվ երկրներ, ինչպես օրինակ նաև Կանադան, Ճապոնիան, ավելի ու ավելի տեսանելի պատրաստակամություն են ցուցաբերել աջակցել մեր ժողովրդավարությանը, եւ մենք պետք է կարողանանք իրացնել այս պոտենցիալը։ Մենք հարաբերությունների զարգացման նոր հնարավորություններ ենք նախանշում աշխարհի ամենամեծ ժողովրդավարության, Հնդկաստանի հետ, եւ պիտի ջանք գործադրենք, որ սպասումները արդարանան։ Հարգելի ներկաներ, այս 30 տարիների ընթացքում Հայաստանը հանդիսացել է միջազգային հանրության պատասխանատու անդամ եւ վստահելի գործընկեր։ Իր ներդրումն է բերել բազմակողմանի միջազգային իրավակարգի ամրապնդմանը, ՄԱԿ-ի կանոնադրության նպատակների ու սկզբունքների վրա հիմնված միջազգային համագործակցությանը, վեճերի խաղաղ կարգավորմանը, կայուն զարգացման խրախուսմանը ու մարդու արժանապատվության եւ հիմնարար իրավունքների պաշտպանությանը։ Հայաստանը պատասխանատու գործառույթներ է ստանձնել միջազգային հարթակներում, այդ թվում ներկայումս հանդիսանալով ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի փոխնախագահ։ Մենք մշտապես կարևորել ենք ՄԱԿ-ի կանոնադրության եւ միջազգային իրավունքի վրա խարսված բազմակողմանիությունը եւ միջազգային համագործակցությունը, հավատացած լինելով, որ միայն համատեղ ջանքերով է հնարավոր հաղթահարել գլոբալ ճգնաժամերը եւ ապահովել կայուն զարգացում։ Մենք նպատակադրված ենք կառուցել ժողովրդավարության, իրավունքի գերակայության, իրավահավասարության, մարդու իրավունքների պաշտպանության ու արդյունավետ կառավարության կառավարման սկզբունքների վրա խարսված ժամանակակից մարդակենտրոն պետություն։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 13-րդ հոդվածն ասում է. Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունն իրականացվում է միջազգային իրավունքի հիման վրա բոլոր պետությունների հետ բարիդրացիական փոխշահավետ հարաբերություններ հաստատելու նպատակով։ Եվ այս սահմանադրության այս դրույթն է, որ մեզ պիտի մղի ակտիվ քաղաքականություն վարել, որի նպատակը բացի վերնշվածից պիտի դառնա նաև Հայաստանի տնտեսական կապերի արտաքին առևտրաշրջանառության աճը։ Եվ ժամանակակից տեխնոլոգիաները մեզ հնարավորություն են տալիս հաղթահարել տարածությունը եւ ավելի սերտ քաղաքական եւ տնտեսական հարաբերությունների մեջ լինել արևելյան եւ հարավարևելյան Ասիայի երկրների, ավանդական քաղաքական կապերը տնտեսական կապերով հարստացնել լատինամերիկյան ավանդաբար բարեկամ երկրների հետ։ 2019 թվականին ես այց ունեցա Չինաստան, Վիետնամ, Սինգապուր եւ կորոնավիրուսով ընդհատված գործընթացը պետք է ակտիվացնել։ Տիկնակ եւ պարոնայ, եւս մեկ անգամ ցանկանում եմ շնորհավորել մեր դիվանագետներին, Հայաստանի դիվանագիտական ծառայության, ինչպես եւ մեզ բոլորիս, ՄԱԿ-ին Հայաստանի անդամակցության 30-ամյակի առիթով։
Վստահ եմ, որ համատեղ ջանքերով կկարողանանք հասնել մեր նպատակների եւ երազանքների իրագործմանը իբարս Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի։ Հարգելի ներկաներ, դիվանագիտությանը արտաքին հարաբերություններին նվիրված այս միջոցառման ժամանակ չեմ կարող չխոսել Ուկրաինայում ծավալվող իրադարձությունների մասին։ Մենք սրտի կսկիծով ենք հետևում ծավալվող գործողություններին, որը հիմա արդեն ակնհայտ է, որ ունենալու է գլոբալ հետևանքներ։ Մեր հույսն է, որ նախատեսված ռուս-ուկրաինական բանակցությունները կկայանան եւ արդյունք կունենան, եւ դիվանագիտությունը կկարողանա լրացնել թնդանոթները։ Շնորհակալ եմ։